Զվարճալի Կիքս վերջին զանգի 196-րդ սերիայից։ Կիքսը իրականում շատ շատերն են ուղարկել, բայց ամենաառաջինն էր Մանվել Խաչատրյան 4820 անունով բաժանորդը։ Ուղարկել է իմ Instagram-ին, դիա գրած է Սայաթ Ծոպլոգ։ Մտի Instagram, գտի բաժանորդագրվի, դու եղել։ Ուրեմն, տեսեք, ստեղ Հենրին ու Միկայելը իրար հետ շատ էմոցիոնալ զրույց կունենան։ Մենք ֆիքսենք Հենրիի ֆուտբոլկեն, սպիտակ գույնի ֆուտբոլկա եւ վրեն ժակետ։ Մեզի ֆուտբոլկեն ավելի շատ կհետաքրքրի։ Այստեղ в общем ահագին իրար հետ խոսվրտան կռվշտինգը, բերեք քիչ առաջ տանք։ Այստեղ Միկայելին պահում ցույց կտան, հետո Հենրիին ցույց կտան, որ մտամոլոր Հենրին ֆռագը հլը այդ սպիտակ ֆուտբոլկեն է հագը, տեսեք։ Հիմա այստեղ մե պահում նորից ցույց կտան մեզի Հենրիին, Միկայելին, բերեք առաջ տամ, էկրանից խազերը սաղ կերևա փոխելու վախն է։ Աստված կոնե դու ինձ ների։ Ու նորից հետ կու գանք Հենրիի մոտ, տեսնում ենք որ ինչ։ Այո, каким-то чудесным образом Հենրիի հագը սև ֆուտբոլկա է հայտնվել։ Խնդրեմ։ Ու ամենահետաքրքիրն է, որ մե էպիզոդը մենք ում բերեք առաջ տամ, Հենրին կհասնի տուն ու կտեսնենք, որ էլի են սպիտակ ֆուտբոլկեն է հագը։ Այ քեզի ֆոկուս։ Այ քեզի ֆոկուս։ Դոկտորը ուշադիր եղեք, էլի, ուշադիր։ Սիրելիներս, դուք էլ ուշադիր եղեք, եթե կիքսեր կնկատեք, ուղարկեք Սայաթ Ծոպլոգ Instagram-ին։